Արիոր Ազատություն TV-ի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Աստանայում գտնվող վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Ղազախստանի հայ համայնքի տարբեր քաղաքների ներկայացուցիչների հետ, պատմել Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության, այստեղ սպասվող քաղաքական մյուս փոփոխությունների մասին։ Կոռուպցիոն բոլոր դեպքերը պետք է բացահայտվեն, թե ոչ, հարց է բարձրացրել Փաշինյանը, ավելացնելով, որ իր կարծիքն այն է, որ ժողովրդից զգողացված ամեն կոպեկը պետք է վերադարձվի, բայց դա չի նշանակում, որ պետք է վենդետաներ իրականացնենք, նշել է նա։ Մենք պետք է որոշակի պայմաններ ունենանք ազգային համաձայնության հասնելու համար։ Նրանք, ովքեր ժողովրդին վերադարձնելու բան ունեն, եթե վերադարձնեն, գուցե նրանց նկատմամբ լինի որոշակի ներողամտություն, բայց եթե ոչ, ապա մենք պետք է նրանց համար իրականացնենք արդարադատություն։ Բացի այդ, Փաշինյանը խոսել է սոցիալական խնդիրների մասին, նշելով, որ այսօր Հայաստանում 350 000 մարդ աշխատում, ճռում է, որ պահի 800 000 մարդու։ Վարչապետի պաշտոնակատարը կարծիք է հայտնել, որ բոլորը պետք է վեր կենան բազմոցներից և փորձեն աշխատել։ Աշխատանքը ամենակարևոր բանն է։ Տեսեք, այսօր որտեղ մենք գնում ենք Հայաստանի Հանրապետությունում, մարդիկ արդեն հին իներցիայով ասում են, դե աշխատանք լինի, աշխատենք, աշխատանք լինի, աշխատենք։ Հետո մի քիչ հարցուփորձ ենք անում, տեսնում ենք այդ նույն գյուղում, այն նույն տեղում, որտեղ իրանք մեզ աշխատանք են պահանջում, 50 մետր են կողմ աշխատանք կա թափուր, և սեփականատերը ասում է, 4 տարի է ես չեմ կարում երկու մարդ ընդունեմ աշխատանքի, որովհետև մարդիկ չեն գալիս աշխատելու։ Ինչի չեն գալիս աշխատելու, որովհետև աղքատության նպաստ են ստանում։ Աղքատության նպաստ ստանում են, որովհետև մտածում են, երբ որ աշխատեն, այդ աղքատության նպաստից կզրկվեն, այդ աղքատության նպաստը ինչքան է, 25,000 դրամ է, եսիմ ինչքան է։ Մարդիկ այսօր Հայաստանում ենք բանը հասել այնտեղ, իրաց կովերի մորթում են, որ աղքատության նպաստ ստանան։ Հեռուստացույց չեն առնում, որ աղքատության նպաստ ստանան։ Եվ մենք այսօր մեր երկրում հասել ենք մի իրավիճակի, ես ազգային ժողովում էլ ասացի, 350 000 մարդ Հայաստանում աշխատում է, և այս 350 000 մարդու աշխատանքի արդյունքը բաժանվում է 800 000 մարդու մեջ։ Պատկերացնում եք մենք մեր երկիրը ինչ վիճակում է։ 350 000 մարդ աշխատում է, և 800 000 մարդ պահանջում է այդ 350 000 մարդուց։ Ասում է, մեր նպաստը լավացրու, մեր առողջապահությունը ձրի դարձրու, մեր ճանապարհները կառուցի, մեր թոշակները բարձացրու, մեր աշխատավարձերը բարձացրու։ Եվ ոչ մեկ չի ասում, բայց այս 350 000 մարդը ճռում է, 800 000 մարդ ուզում է ավելի շատ ճռա։ Այս 800 000 մեր խնդիրը ինչի, որ այս 350 000 մարդկանց բռնենք, քամենք այնքան, մինչև ասեն, չենք ուզում։ Դուք էլ ձեր ասում բանը, ես էլ ձեր պեչատներ ձեր, դուք գնացեք, մենք կգանք Ղազախստանում կաշխատենք, որտեղ մեր վրա բեռը այդքան շատ չի։ Մենք պետք անենք, ենենց անենք, որ 800 000 չաշխատող կամ արդյունք չստեղծող մարդկանց թվից տեղափոխվեն այս աշխատող մարդկանց թիվը։ Սա ամենակարևոր բանն է։ Եվ ես ուզում եմ, ինչի ասցի ձեր խոսքի վրա։ Այո, մենք ամենաշատը բան ենք, շագրգրված ենք, որ մարդիկ գան մեծ ներդրում անեն, փոքր ներդրում անեն։ Մենք այսօր ինչ ես 10 տարի, երբ որ ասում եք 10 տարի, 20 տարի, ես արխիվները կարող ենք բացենք, ես հարյուրավոր հոդվածներ եմ գրել այն մասին, որոնք եղել են հետևյալը, որ ասել եմ, ժողովուրդ ջան, երբ որ դուք մեզնից ուզում եք քաղաքական փոփոխություններ, միչև ձեր տան հեռուստացույցի առաջ այդ բազմոցից, բազկաթոռից վերջ կենաք, ոչ մի քաղաքական փոփոխություն էլ չի լինելու։ Հիմա նույնը տնտեսական առումով, այդ փարոսի համակարգը աղետներ է հարուցել Հայաստանի Հանրապետությունում, որովհետև մենք նույնիսկ չգիտենք այդ 350 000 նպաստառուից քանիսն է իրոք նպաստառու, որովհետև մենք այսօր քրեական գործեր ունենք հարուցած, ունենք բացահայտումներ առած, որտեղ պարզվում է հարյուրավոր մարդիկ այդ փարոսի բանը, փարոսի ղեկավարները կամ քաղաքապետ և այլ ինչ են արել, բացել են ընտրական ցուցակները, ուղղակի մարդկանց անունները վերցրել են, աննազգանունն է պետք եղել իրանց և անձնագրի համար վերցրել են, և այսինքն մարդ իր տանը նստած, մեկ կարող է նույնիսկ միլիոնատեր է, բայց ինքը սոցիալական նպաստ ստացել և պարզ ինքը չի ստացել։ Հազարավոր էսպիսի օրինակներ, մենակ մի փոքր քաղաքում մենք այսօր քրեական գործ ունենք, որտեղ 500 միլիոն դրամի վնաս է հասել, 1 միլիոն դոլարից ավելի։
Եվ ես ուզում եմ ասել, մեր ամբողջ քաղաքականությունը լինելու է դա։ Մենք ոչ թե մարդկանց ասելու ենք, լավ, դու ժողովուրդ ջան, գնացեք տենց աղքատ մի կերպ, յոլա գնացեք, որ ընտրություններին էլ գանք, ձեզ 5000 դրամ ընտրակաշարք տանք, դուք էլ ասեք, վա, ես ինչ լավ է, ես ինչ հզոր մարդիկ են, որ 5000 դրամ ունեն։ Մենք ասում ենք, վերկացեք, դուք կարող եք, մեր ժողովուրդը աշխատասեր ժողովուրդը։ Եվ այն քաղաքականությունը, որ տարվել է մինչև հիմա, որ մարդկանց հետ պահեն աշխատանքից, մենք այդ քաղաքականությունը 180 աստիճանով փոխելու ենք։ Մենք պետք է մարդկանց քաջալերենք աշխատանքի, որովհետև պարաբնստած մենք ոչ մի խնդիր չենք լուծելու։ Մենք պետք է աշխատենք և մենք պետք է վերադարձնենք ի վերջո մեր ժողովրդի բացառիկ աշխատասեր, ստեղծարար, տաղանդավոր, ստեղծող ժողովրդի իմիջը։ Սա է մեր քաղաքականության առանցքային նպատակը։ Շնորհակալություն։ Նախորդ խորհրդարանական ընտրություններին դպրոցի տնօրենների հենց ընտրության թեմային առնչվող սկանդալային ձայնագրություններ հրապարակած Իրազեկ քաղաքացիների միավորման կայքը վերջին թիմ ընտրությունների մասին զրուցել էր Հրազդանի 6-րդ դպրոցի տնօրենի հետ, ապա հրապարակեր գաղտնի արված ձայնագրություն, որում տնօրենը խոստանում էր Սասուն Միքայելյանուի որդու Քարոզարշավին մարդ բերել։ Հարուցվել է քրեական գործ հեռախոսային խոսակցության գաղտնիության խախտման հոդվածով, փաստացի ձայնագրությունը կատարած լրագրողի դեմ։ Անդրադարձ չկա հարցին, արդյոք տնօրենը իր պաշտոնյական դիրքի չարաշահում թույլ տվել է, թե ոչ։ Այս մասին բարձրաձայնում է Իրազեկ քաղաքացիների միավորման նախագահ Դանիել Յուանիսյանը, իսկ քնչական կոմիտեն խոստանում է մեկնաբանությամբ հանդես գալ ավելի ուշ։ Ըստ էության մենք ակնկալում ենք, որ քնչական կոմիտեն քրեական գործ կհարուցի և կփորձի պարզել վարչական ռեսուրսի չարաշահում եղել է, չի եղել, ինչպիսին է եղել և այլն։ Եվ երբ գործ հարուցվեց, մենք վստահ ենք, որ հենց դա տեղի ունենում, նախքան այն պահը, երբ մեր փաստերի ստուգման բաժնի ղեկավարը կանչվեց հարցաքննության և հարցաքննության ժամանակ պարզվեց, որ գործը հարուցված է ոչ թե 149.1 հոդվածով, այլ 164 հոդվածով, այսինքն ոչ թե վարչական ռեսուրսի չարաշահման հոդվածով, այլ նամակագրության, հեռախոսային խոսակցության, գաղտնիության խախտման հոդվածով։ Ես հիմա չեմ ուզում մտնեմ քրեական իրավունքի տեսության մեջ, ընդամենը ուզում եմ մատնացույց անեմ այն փաստը, որ անգամ անցած տարի, երբ մենք 114 տնօրենների ձայնագրություն հրապարակեցինք, երբ նաև այլ լրագրողները, հա, օրինակ հայկական ժամանակը նման բաներ արեցին ավելի փոքր ծավալի, որովիցե մեկի մտքով չանցավ քրեական գործ հարուցել հեռախոսային խոսակցության գաղտնիության խախտման հոդվածով։ Այդ առարկը այլ մարդու անունից ներկայանալը հանցակազմ չի պարունակում, դա հանցագործություն չի։ Այսինքն այդ լրագրողական հետաքննությունը անելուց առաջ մենք մանրամասն բնականաբար ուսումնասիրել էինք իրավական դաշտը, որովհետև հասկանում էինք, որ դա նուրբ հարց է, նաև այն ժամանակ, այսինքն 114 տնօրենների ժամանակ, այն ժամանակվանից հետո քրեական օրենսգրքի այդ հոդվածը չի փոխվել, և այստեղ հանցակազմ չկա, այսինքն այլ անձ ներկայանալով մարդուն զանգելը հանցակազմ չի պարունակում։ Մենք չենք սադրել, չենք խնդրել իրեն, որպեսզի ինքը մարդկանց բերի, մենք հարցրել ենք, թե քանի մարդու է ինքը պատրաստ բերի, և ինքը ասել է, որքան է ձեզ պետք, այնուհետև ասել է, որ 100 հոգի է պատրաստ, այնուհետև ինքնակամ առաջարկել է, որ կբերի նաև 9-րդ դասարանցիներին։ Հայաստանում գործող փոքր հեկերի մեծ մասը տարիներ շարունակ աշխատել է օրենքի կոպիտ խախտումներով, իսկ վնապահպանության նախարարությունն այս ուղղությամբ ոչինչ չի ձեռնարկել։ Գլխավոր դատախազությունն է եկել նման եզրահանգման և այժմ էլ կա արդեն հարուցված քրեական գործ։ Հայաստանում գործող փոքր հեկերի գերակշիռ մասը տարիներ շարունակ աշխատել է օրենքի կոպիտ խախտումներով, բայց բնապահպանության նախարարության պաշտոնյաները միջոցներ չեն ձեռնարկել դրանք շտկելու ուղղությամբ, արդյունքում պետությանն է ական վնաս է պատճառվել։ Եզրահանգումը գլխավոր դատախազությանն է, որն էլ համադրելով արկափաստերը քրեական գործ է հարուցել ու դրա նախաքննությունը հանձնարարել քնչական կոմիտեին, կառույցից ազատությանը փոխանցեցին, գործող մանրամասներ առայժմ հայտնել չեն կարող։
քննչական կոմիտեն քիչ առաջ դարձել է գործար դատախազություն հարցած քրեական գործը, իսկ թե քննչական կոմիտեի որ վարչությունը կզբաղվի գործի քննությամբ կհանձնարարի քննչական կոմիտեի նախագահը։ Ոլորտում մարկաչարաշահումները բացահայտել էր նաև վարչապետի որոշմամբ ստեղծված աշխատանքային խումբը։ Գործող 188 փոքր հեկերում կատարված ուսումնասիրության արդյունքում պարզվել էր, որ դրանցից 152-ում ջրաչափ տեղադրված չէ։ Սա ամենատարածված խախտումն է, ասում է աշխատանքային խմբի ղեկավար Էդգար Փիրումյանն ու հավելում. Ջրառի կետում չունենալ ջրաչափ նշանակում է հակասել ջրօգտագործման թույլտվությամբ սահմանված պահանջներին, բայց խախտումներն այսքանով չեն ավարտվում։ Ոչ իհարկե բոլորը, բայց գալի չափով հեկեր չեն ապահովում էկոլոգիական թողքը, էկոլոգիական թողքի մեծությունը։ Հեկեր կային, որտեղ չկային ձկնապաշտպան անցուղներ կամ իրան գտնում են ոչ պատշաճ վիճակ։ Այնինչ արձանագրել են գործակալության աշխատակիցները, փոխանցել են տեսչական մարմնին։ Փիրումյանը սլակներն ուղում է դեպի բնապահպանության և ընդերքի տեսչություն ու նշում. Պատասխանատվության միջոցներ կիրառողը նրանք են։ Այստեղից էլ փոխանցում են, սկսել են ստուգումները, արդեն իսկ տուգանքներ են կիրառել որոշ իրավախախտների նկատմամբ։ Ջրաչափական սարքի տեղադրված չլինել չունելու հարցը ամենաեականն է, որպեսզի մենք հասկանանք, թե տվյալ հեկը ջուրը օգտագործել է իրեն տրված ցանցապականականից ավելին, թե պակաս։ Կան իհարկե պատասխանատվության ենթարկվածներ։ Էդգար Փիրումյանից նաև հետաքրքրվում ենք, այդ դեպքում ինչու նախկինում չէր բացահայտվել, թե փոքր հեկերը ինչպես են աշխատել, նա էլ թե ես օգոստոսի 2-ից եմ այս պաշտոնում։ Ես չեմ եկել, որպեսզի բացահայտեմ նախորդների բաց թողումները կամ ոչ ճիշտ, եթե այդպեսի ոչ ճիշտ աշխատանք եղել, ոչ ճիշտ աշխատանք, դա իմ գործը չի եղել։ Իմ գործը եղել է հնարավորինս շտկել առկա իրավիճակը։ Անկախ հարուցված քրեական գործից փոքր հեկերին այժմ ժամանակ է տրված, պետք է վերացնեն խախտումներն ու տեղադրեն ջրաչափերը, փոխանցում է Պաշտոնյան։ Սակայն բնապահպան Ինգա Զարաֆյանն, ով 4 տարի շարունակ սեփական մոնիտորինգն է արել այս ոլորտում, նշում է, միայն ջրառի վրա ջրաչափ տեղադրելը բավարար չէ։ Տարիներ շարունակ հեկերի սեփականատերերը ջուրը վերցրել են որքան ուզում են, բայց թե վերցրածից որքանն են գետ վերադարձրել, անհայտ է։ Պնդում է, էկոլոգիական թողքը ևս պետք է վերահսկի։ Օրինակ փոքր հեկի համար ջուրը վերցվում է, պետք է հետո դուրս գա գետ, չէ՞, բայց ինքը դուրս չի գալիս գետ, մարդիկ միանգամից կառուցում են օրինակ ձկնաբուծարաններ, այս ջրով ջուրը օգտագործում են ուրիշ նպատակներով, կամ ջուրը տանում են մի հատ ջրատար եւ ոռոգման համար, օրինակ իրանց կոնկրետ նպատակներով, որը տան գետի կառուցված մի քանի փոքր հեկեր ունեն այդպիսի ձկնաբուծարաններ։ Ոլորտում ստեղծված բարձի թողի վիճակը վնապահպանը մեկ հանգամանքով է բացատրում, այլ ընտրանքային էներգիայի այս փոքրիկ աղբյուրների սեփականատերերի անունները կապվում են բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Մենք ունենք այդպիսի սեփականատերեր, որոնք ունեն միջև 20 փոքր հեկեր անց բաների տակ, տարբեր կոմպանիայի անվանումների տակ։ Մենք նույնիսկ դրանց մեջքի հետևում կանգնած այդ կոմպանիաների, այդ ընկերությունների, ну, բավականին բարձր պաշտոնյա մարդիկ են, կանգնած գեներալներ, կանգնած են պատգամավորներ, կանգնած են նախկին նախագահի ընտանիքի անդամներ։ Աղվան Հոսեփյան, դատախազ, տարբեր տեղերում Հայաստանի ցանկացած գործարար վերցեք, կամ Հակոբ Հակոբյան։ Փոքր հեկերի խոշոր սեփականատերերի անունները լսել է ու գիտի նաև տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Այս բիզնեսի տեսակասները շատ հրապուրիչ էր նախկին իշխանության ներկայացուցիչների համար, քանի որ հեծը 1 կիլովատ էներգիան փոքր հեկերից գնում էր բավականին բարձր գնով 25 դրամով։ Տնտեսագետը նկատում է, բնական է, որ նման առավելությունից ամեն մեկն օգտվել չէր կարող։ Ես համոզված եմ, որ եթե հավասար մրցակցային պայմաններ լիներ, այ օրինակ ջրի գին, ջրի փոխվճարումները կատարեին, բոլորը հավասար պայմաններում լինեին, այսինքն ծանոթ բարեկամությունը, կաշառքը չաշխատեին, մեր մոտ փոքր այդ փոքր հեկերի զարգացումը ներիվ այլ ուղղությամբ կներ։ Բնությանը վնաս չէր տրվի, էկոլոգիական խնդիրներ չէին առաջացնի։ Փոքր հեկերի ոլորտը Նիկոլ Փաշինյանը վերջերս բնորոշեց որպես չարաշահումների հսկա տիրույթ։ Այս բնորոշման հետ համակարծիք պաշտոնյաններն այսօր նշում են, օրենսդրական բարեփոխումներ են պետք, եթե նոր նախագիծը հաստատվի, ապա կարգելվի նոր հեկեր կառուցել այն գետերի վրա, որոնց ջրերի 40%-ն արդեն իսկ հոսում է խողովակներով։ Վերջին օրերին գերմանական մամուլը գրում է Գերմանիայում գործող հանցավոր հայկական խմբերի մասին։ Շպիգել պարբերականի և MDR հեռուստաընկերության շուրջ 3 տարի տևած հետաքննության արդյունքում պարզվել է նաև, որ Գերմանիայում գործող հայկական մաֆիան կապեր ունի անգամ իտալական աշխարհի ամենահզոր հանցավոր կազմակերպություններից մեկը համարվող այդ ցանցերից մեկի հետ։ Գերմանացի իրավապահները անգամ կասկածներ են ունեցել, որ հանցավոր այդ խմբերի հետ կապ ուներ Գերմանիայում Հայաստանի դեսպան Աշոտ Սմբատյանը։
Գերմանիայում հայկական մաֆիան համագործակցում է իտալականի աշխարհի ամենահզոր հանցավոր կազմակերպություններից մեկը համարվող Էնդրանգենտայի հետ։ Համենայնպես դա է վկայում հեղինակավոր Շպիգելի և MDR հեռուստարադիո ընկերության վերջին հետաքննությունը։ 2014-ի փետրվարին մի սև շքեղ մեքենա է պտտվել Նեապոլի փողոցներով գերմանական Էրֆուրտում գրանցված համարանիշներով, պատմում են գերմանացի լրագրողները մանրամասնելով։ Մեքենայի ուղևորները ևս տպավորիչ են եղել. Մի հայ, երիտասարդ մի ռումինուհի և երկու իտալացի։ Եթե այդ օրը ամեն ինչ ընդհանրապես նրանց գծած սցենարի, այսօր թերևս Գերմանիայում կշրջանառվեր ավելի քան 120 000 եվրոյի կեղծ թղթադրամ։ Ըստ լրագրողական հետաքննության, հանցավոր այդ ծրագիրը ձախողվել է իտալացի ընդամենը երկու ոստիկանների ջանքերով, որոնք կանգնեցրել են մեքենան և խուզարկության արդյունքում հայտնաբերել կեղծ եվրոները։ Գերմանացի լրագրողները պնդում են, թե իրենց տրամադրության տակ է այս միջադեպի վերաբերյալ իտալական ոստիկանության կազմած արձանագրությունը։ Հային, ռումինուհուն և երկու իտալացիներին Նեապոլում ձերբակալել են, բայց հետո ընդամենը մի քանի օրից թույլ տվել, որ նրանք անարգել հեռանան երկրից, ինչից հետո Նեապոլի դատարանը նրանց դատապարտել է հեռակակարգով, փաստում է հետաքննությունը։ Դեպքից շաբաթներ անց տեղեկատվությունը փոխանցվել է Գերմանիայի Թյուրինգիա երկրամասի քրեական ոստիկանությանը, լրջորեն մտահոգելով տեղի քննիչներին, քանի որ ամիսներ առաջ դեռ նրանք երկրամասում ապրող հայերից մի քանիսի դեմ քննություն էին սկսել կեղծ թղթադրամներ շրջանառելու կասկածանքով։ Նոր միջադեպի մասին տեղեկանալով Թյուրինգիայի ոստիկանությունն ու դատախազությունը ակտիվացրել են քննությունը։ Սակայն նրանց ուշադրությունից վրիպել է մի շատ կարևոր հանգամանք, պնդում են գերմանացի լրագրողները մանրամասնելով. Իրավապահներից որևէ մեկը չի ստուգել մեքենայում եղած իտալացիների ինքնությունը։ Սեփական հետաքննություն անցկացնելով Շպիգելը գրում է. Վերջիններս իրականում ապրում են ոչ թե Իտալիայում, այլ Հանովերում, իրենց հարազատ բարեկամների հետ։ Ընդ որում ազգակցական այդ կապի հետքերը տանում են դեպի աշխարհի ամենաազդեցիկ մաֆիոզ խմբավորումներից մեկը՝ Կալաբրիայի Էնդրագենտա։ Կասկածները, որ հայկական և իտալական մաֆիաները համագործակցում են, նոր չեն, պնդում է Շպիգելը մանրամասնելով։ Մի քանի տարի առաջ դեռ Թյուրինգիայի ոստիկանությունը արձանագրել էր, որ հայկական մաֆիայի ենթադրյալ ներկայացուցիչները իրենց տնօրինության տակ են առել տեղի իտալական ռեստորաններից մեկը, որը ըստ տեղեկությունների ավելի վաղ պատկանում էր իտալական մաֆիային։ Ընդ որում գերմանացի լրագրողները պարզել են, որ տարիներ առաջ դրամանգության համար Նեապոլում ձերբակալված հայն ու իտալացիները մինչև այսօր էլ կապի մեջ են։ Համենայնդեպս այս տարվա հուլիսին Գերմանիայի ճանապարհային ոստիկանությունը Էրֆուրտում իրականացված ստուգումների ժամանակ արձանագրել է, որ երեքն էլ եղել են նույն մեքենայում։ Թյուրինգիայի ոստիկանությունն ու դատախազությունն առայժմ չեն շտապում քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ, արձանագրում է տեղի հեռուստարադիո ընկերության հետաքննությունը հավելելով. «Միակ կառույցը, որ կարող էր կապել Իտալիայից Գերմանիա ձգվող այս պատմության թելերը, դաշնային քրեական ոստիկանությունն է»։ Այստեղ էլ, սակայն, հրաժարվում են մանրամասներ հաղորդելուց անձնական տվյալների գաղտնիության հիմքով։ Ազատություն TV-ի լուրերի թողարկումն այժմ նախատեսել էր այսքանը, շարունակեք հետևել մեր աշխատանքին, ցտեսություն։